Հովանավորությամբ Թորոնտոյի հայ գետրոնին եւ գազմագերբությամ հոմենդմեն Թորոնտոյի գիրագի 31 մայիսին Թորոնտոյի հայ գետրոնի մեջ տեղի ունեցավ Հայաստանի անկախության 103-րդ ամյակի նվիրված արցանց տոնակատարությունը։ Հայ գետրոնի պատկամը փոխանցեց Սևան Հաջիարթինյան, իսկ ազգային եւ հեղափոխական երկերով ելույթ ունեցան երգիչներ Սերո Փագոփյան, Հարութ Պետրոսյան եւ Քոկո Ասայան։ Altyazı M.K.
Նույն օրը մայիսի 31-ին գազմագերբության Հոմենեդմեն Քեմբրիջի Հայաստանի առաջին անկախության 102-րդ համյակի նվիրված առցանց տոնագադարությունը դեղի ունեցավ նաև Քեմբրիջի մեջ մասնակցությամբ հայրենի և սպիրկահայ երգիչներու։ Հոմենեդմեն Քեմբրիջի մասնաճյուղի վարչությունը կշնորհավոր է Հայաստանի Հանրապետության առաջին անկախացման 102-րդ տարեդարձը։ Շնորհակալություն կհայտնենք մեր շատ սիրելի տաղանդավոր հայ երգիչներուն, որոնք ընդառաջելով մեր առաջարկին, այսօր առիթը պիտի ընծայեն մեզի առցանց միջոցով վայելելու մեր ազգային երգերը։ Խոցված սրտիդ մուգ արյունը կաթիլ կաթիլ կծող Սունկներով կլվանա Աղաչում եմ կանչիր թուլ դուր դուն դարնա Gelir kabe sura meçki az vargahem kose gelir kabe sura meçki az vargahem kose yesu troşe hayreniki totsatsani aç teve yesu troşe Tatani asteve Chiena suma vochanu voch voch ki vochkas Hayrenik neirokum serbazanatsats Grimnere mahumna otserumanchech Sakhranknere chibatmum bahum irme Հովանավորությամբ Հոմենեդմենի Լիբանանի մեջ մայիսյան հաղթանակի առիթով գազմագերբված դոնախմբությունը դեղի ունեցավ մայիսի 30-ին։ Օրվան խորհուրդը ներկայացուց Վիգեն Ավակյան Հոմենեդմենի գետրոնական վարչության անդամ։ Իրերի բերբերներ Ամիսներեի վեր ամբողջ մարդկությունը գաբրի արդասովոր պայմաններ որոնք ստեղծվեցան կորոնաժահրի պատճառով
Ճիշտ է, որ ծևով մը անտամալուց վեցավ միութենական մեր գյանքը, որում բաժարով կասեցան սկաուտական հավաքներն ու դարտեր կորձունեությունները։ Սակայն, ինչպես միշտ, վար մնացին հոմայթմենականի հավատքն ու համոզումը, գամքն ու խանդավառությունը, շարնագելու ասկավայել կորձն ու տասերակությունը։ Շադեր գարձային թե Հոմետպեն իր դողանցները պիտի տատրեցնե, բայց այդպես չեղավ, ընդհակառակը, Հոմետպեն այդ երթը շարունակեց, այդ երթը, որ Լիբանանի մեջ սկսավ շատ ավելի առաջ, և ես կգարձեմ 1978-ին էր, և որ Հայաստանի Հանրապետության 60-ամյակին սկսավ պարադոններու այս սովորությունը Լիբանանի շրջանի մեջ, և անգերը այդ պարադոնները շարունակվեցան, 91-ի հետ ավելի մեծան, երակույն տրոշով եղավ, հայկական բանակի ներկայությամբ եղավ քանի մի տարի առաջ, և այդ երթը նշտե ես վստահ եմ, պիտի շարունակվի, այդ երկը գանք պիտի չառնե, հարկելով հիշատակը այն բոլոր նվիրյալներուն, որոնք աստող 100 տարիներուն անկախության խորհուրդը, մայիս 28-ը, երակույնը, Հոմետպենի արժեքները, նշանապանը բարձր բահեցին իրենց գյանքի կնով, ոմանք նահատակվեցան Վիգեններու օրինակով, Վարդան Փախչյաններու օրինակով, մենք պիտի շենք այդ բոլորը, որոնք մայիս 28-ի չահը, միտքը, խորհուրդը վար բահեցին, և բերի մեզի այսօր, ինչպես որ գսեի, սկիզբ այդ ժառանգություն հասնեցի մեզի, ինձի, քեզի, այսօրվա սերունդին, որպեսզի մենք էլ մեր ղարքին նշտե այդ չահը, այդ խորհուրդը փոխանցենք մեզ մեր եկեղող սերունդներուն, մինչև որ հասնենք մեր անգադար դենչերու իրականացման և մեր ասկայում մեր բոլոր նպատակներու իրականացման, ազատ, անկախ, միացյալ Հայաստանի գերդման, մեր մեծ տեսլականի իրականացման։ Մենք դեռ փոքրուց միշտ սիրել ենք հաջություն, ինչ էլ որ լինի, չենք անդուրժի պարտություն։ Ուրեմն առաջ զարգենք թմբուկ հաղթական, տանք թշնամուն մենք ծեծ ու ջարդ պատվական։ Հայաստանի առաջին անկախության 103-րդ ամյակի նվիրված առցանց տոնագադարությունը դեղի ունեցավ մայիս 27-ին Լիբանանի մեջ, կազմակերպությամբ հայ հեղափոխական թաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեի հանրային կապերում առնին։ 28 մայիս սոսկ թվական չէ, սոսկ ճակատամարտ չէ, սոսկ պատմություն չէ, նույնիսկ անկախության բարձ հայտարարություն չէ։ Այլ 28 մայիսը մեր վերջին տարու լինելության հիմնակարն է։ 28 մայիսը ազատ հայու, ինքնուրույն հայու, անկախ հայու, ըստորուգի հոգեբանությունը քանդող, ճակատապած ոչսող հբարտ հայու արյամբ ներգված ճարակայթող ինքնությունն է։ Փառք 28 մայիսը գերդող սերունդին, փառք անկախ ու ազատ կյանք գտագող սերունդին, և հարաճ 28 մայիսով նոր 28 մայիսներ գերդելու աննգուն կյանքին։
Ողջույն սիրելի բանանի հայեր, մենք ձեզ շատ կարոտել ենք, ուզում ենք սրտան շնորհավորել մայիսի 28-ի կապակցությամբ եւ ասել, որ հպարտանում ենք, որ ունենք ձեր նման հայրենակիցներ։ Եվ մեծ սիրով այս գեղեցիկ երգ ուզում ենք ձեզ նվիրել եւ հուսանք, որ շուտով նաեւ կհանդիպենք։ Այո։ Լուսինը նայեց քաղաքին քննա ու գիշերը հանկարծ ինչ որ բան շշնջաց, ինչ որ բան շշնջաց։ Լուսինը նայեց այն շանը քննաց, որ պարկել էր անշարժ սև հողում մոխրացած, սև հողում մոխրացած։ Ох, Լուսին, Լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել, Լուսին, ու մորս նվիրել։ Շնորհավորեմ ձեր բոլորին մայիս 28-ը։ Վստահ եմ, որ այդ թվականը եւ այդ ժամանակվա սխրանքը պիտի հանդիսանան նոր սերունդ շրջման շարունակական աղբյուր, որ անոնքալ համուր կանչին իրենց հայկականության եւ նվիրական հայտադին։ Հաղորդքը մեկ է, ամբողջ հայությունը միշտ լինի միասնական, սա մեր գրավականն է, բոլոր հաղթանակների, երբ որ միասին ենք, բոլոր հարցերը հաղթահարում ենք, դրա լավագույն վառ վկան նաև, ինչպես Սարդարաբադն էր, Վարդանանքն էր, այդպես էլ արցախյան գոհեմարտը եղավ, ամբողջ ազգը բռունցկվեց և մենք մեր հարցերը լուծեցինք, ես գիտեմ, Եվ հավատում եմ մեկ կարևոր բանի։ Հայազգը ունի սրբազան առաքելություն այս աշխարհի երեսիս։ Լույսը, հավատքը եւ բարին տարածելու։ Եվ ես հավատում եմ, ձեզ հետ միասին, հավարտ մեր այս սրբազան առաքելության, մենք միասնական ձևով մեր երագույնը ծածանելու ենք սրբազան Արարատ լեռան կատարին։ Ձեզ ամենայն բարիք եւ շնորհավոր։ Եթե մի օր մեր մեծ նավը խարխապի, արճակատման են խենթ պահին ահաբոր, պիտի տենք ես ագնած անքով մոգական, եւ կայացնենք որոշումներ վճռական, պիտի տենք ես ագնած անքով մոգական, եւ կայացնենք որոշումներ վճռական։ Այդ ենակեր կրոս հարամանուկյան, արձվենը ման
Լիբանանահայությունը գարիք ունի ծերանհաբաղ օժանդակության։ Կացությունը ճգնաժամային է եւ Լիբանանի հայ ժողովուրդը դակնապի մեջ։ Ձեր նվիրատվությունները կարելի է գադարել այցելելով բաստարին վրա գրված հետեւյալ հասցեին։ Նորայ հորիզոնի եթերեն կբարևեմ ձեզի սիրելիներ եւ այս առավոտ կգավվիմ Կանադայի Լիբանանահայության օժանդակության մարմնի ադենաբեթ Նորայ Բերբերյանի հետ։ Բարև Նորայ։ Բարև խաժակ, բարև ձեզ։ Նորայր, ուրեմն, ինչպես գիտենք, Լիբանանը այսօր գաբրի ճգնաժամային ժամանակաշրջան։ Երանի մերթիդոներուն գարենայր քիչու մարամասնորեն փաստադրել, ինչ կհասկանանք, երբ կսենք Լիբանանը ճգնաժամային վիճակ ունի։ Գիտենք, ամբողջ աշխարը ճգնաժամային վիճակ ունի, բայց Լիբանանի հատուկ բարական ինչ է։ Սիրով, ուրեմն, նախքան կորոնաժարին բարդացած Որեմ Լիբանանը գաբրեր դակնաբի մեջ, անգայուն վիճակներ լադի քաղաքական, լադի անգերային, դնդեսական, տրամադնային դժվարությունները ու քաղաքացիները իրենց գումարները չեն գնարկանցել սահմանապակ ձևով, անգործությունը արդեն սկսած էր գլուխարտել, և անշուշտ գործի դժվարություններ կար, հաստատություններ արդեն նեղի մեջ են դնդեսական, ու փոքի ցույցերը արդեն միօրյա էին, օդենտենս սոցիալ Լիբանանի փոլոր շրջանները հաստատվելու հիմա անշուշտ Լիբանանայությունը անմաս չի մնացած դակնաբեն նկանոնը որ մենք միշտ մատնեշի վրա ազեն մեր գուսակցությունը Լիբանանի գետրոնական կոմիտեն ստեղծեց շտաբ մարմինը շտաբ օգնության մարմինը որպեսզի հասնի մեր կարիքավոր ընտանիքներուն կամ լուտական դժվարություն ունեցող մեր քույրերուն եւ եղբայրներուն Կորեմալա աշխատան կսկսա մեր քույր միություններում միասնապար երիտասարդներուն եւ երիտասարդացին հետ եւ հասա մեր բոլոր գրծածին չափ մեր հայրենագիտներուն լալի գաբոր ճամոտ լա ոեմեք դե ուրգոր գարիքը գար առանց հարամբարության խտրության եւ առանց զուսակցական խտրականության ուրեմն վրա ասավ կոնաժարի աս աղեդը որ աշխարը ծնծեց եւ մեր աբժացեր փոխվեցավ աբժացեր փոխվեցավ Եվանշուշ տասիգա Լիբանանի դակնավը տրավ ավելի սուր եւ ավելի ճգնաժամային վիճակի մեջ։ Ուրեմն գետրան գոմիդեն շարնագեց աս աշխատանքը տիգոն կարնելու մեր հայրենագիտներուն։ Եթե լսեցիք Լիբանանի գետրան գոմիդեի ներգրավիչին գերպախրադունի կոչը, մեջի գսի արդեն տանակ ասած ոս մեր ներգրավիչը ասպիս արդայատում սելևոր իսկապես հարցը ճգնաժամային է եւ պետք է որ մենք ամեն ձեւով օգտակար դառնանք մեր հայրենագիտներուն ուրեմն կանադան չեր գնար ֆամը չնել հասկացության դիմաց ուրեմն գետակենա կանադայի գետրան գոմիդեն որոշեց ընտրաչել ասկոչին ինչպես միշտ եւ հարաճածուց կանադահայ լիբանանահայ օգնության մարմին օգնության մարմինը ուրեմն աս մարմինը գնքրգե Polar Gomidenere, Windsor, Vancouver, Windsor, Cambridge, Toronto, Ontario, Quebec, Montreal, Quebec, Yavahel, Cambridge, Amen, Hotsan Catholics, Aravel Mer, Queer Mutunere, Hometman, Home, Tamaskain, Usano Agam Mutuna, Kemagan Nere, Yavadaninere. Where I'm in Snapper, as Hans Nahum with Corze, Vorbesi, Garenank, Tramahavak, and Verhavak, and
Լիբանան մեր հայրենիքից նոր ամբողջ Կանադայի տարածքին։ Ուրեմն բարձրապես հիշեցնեմ մեր դիտողներուն, որ այս գոչը եւ Հակոբ Բաքրադունի խոսքը մեր անցյալ շաբթվան հայդակիրով գրնան դեսնել, եթե այցելեն մեր YouTube-ի էջը։ Նորայր, ինչպես կարելի է օժանդակել։ Մի քանի ժամ աշուտ մենք առաջին հաղորդակցությունը անեցինք մայիսի 28-ին։ Այո։ Մեր մարմնի առաջին հաղորդակցությունը, որ մեջը կբացատրեմ մեր մոդեցումները եւ մեջը գաղեցում գա որ գնանք online ծեր դոնեյշներ անել։ Այո, հիմա բաստարին վրա պիտի դեսնենք արդեն այդ գաղեցը։ Շնորհակալենք եւ դուք եք ձեր ստացակներ պիտի ստանաք 20 դոլարին վեր նվիրատուներուն։ Գնանք նույնիսկ չեքերով կամ կանխիկ մասնակցիլ հասնի վրա վակին։ Նույնպես պիտի ստանաք tax deductible վիզա։ Իսկ չեքերը ինչպես որո անունին կգրվի։ Չեքերը գնանք ACC-ի անունին գրել։ Իսկ կանխիկն ալ ուղարկել ACC-ին։ Սիրի վանշուտ ծեր դվիալներով որպես նկարենանք ծեր ստացակիրը։ Իրքը ստացակիրը դալ։ Ուզեմ անդրադառնալ, որ Լիբանանի կառավարությունը եւ բերեգանությունը ոչ մեծ ցողող դա կարգնատան գտարներ քաղաքացիներ։ Այո։ Կանադա չէ, որ Կանադայի կառավարությունը երկու հարցումով քեզի արդեն օկտագար գտարնա, որպես ապրոստը ունենաս եւ որպես սնտեղը, որպես կուգանքը չանա, բայց Լիբանան այնպես չէ։ Այնպես որ կառավարական բերեգան կորձ արդեն մեր գազմագերությունն է որ գնել որ անօրինական ջնշիշ վիճակի մեջ են մեր կարույցում։ Գարեկ ունենք մեր բոլորին օժանդակության անխտիր։ Կանադան միշտ պատնեշի վրա եղած է։ Միշտ ասած որ որ պետք է կանչած են իրեն, լալի Հայաստան, լալի Արցախ, լալի Լիբանան, լալի Սուրիա։ Հիմա գարկ եղած է Լիբանանին մեր ցերկը երկարը։ Չմոռանանք սա որ Լիբանանն ալ իր լավ վիճակի մեջ երած մեր սպիրկի պապախոսիր։ Այո։ Լիբանան միշտ ասած է որ կանչած են զինք, լա դիտական, լա մարդու ժողով, լա զարդամարդիկներով, լա նահատակներով։ Այո։ Ամենes որ մենք չենք կրնար չի կանչ չի դալ Լիբանանի մեր գարուցին գոչին։ Ամենes որ մեր պապակն է որ բոլոր կանդահայտյունը անխդիր մասնակից դառնան այս նվիրահավաքին։ Վստահ եմ նորայր, որ բոլորս մեր կարելին մի դինենք նախ այս ասենք ձեր աշխատանքները դարձելու համար Կանադայի տարածքին եւ խոսելու մեր մոդիկ բարեկամներուն, ընտանիքի անդամներուն հետ, որբեսի օժանդակեն Լիբանանի մեր քույրերուն եւ եղբայրներուն։ Սիրելիներ, զրուցեցինք Նորայր Բերբերյանի հետ Լիբանանական օժանդակության մարմնի աշխատանքներուն մասին։ Մնացեք ապահով, մնացեք դունը, նվիրեցեք։ Հունիսի 7-2019-ին Սարդարաբադի մեջ դեղի ունեցավ Արամ Մանուկյանի աջուններու դեղատրումը իր անվան հուշագոթողի մեջ պաշտպանության նախարարության բադվոչոգադին գողմ է։ Արարողության ընթացքին Արամ Մանուկյանի գիսանտրին զետեղված էր նաև հոն, որ մեջ տեղադրվեցավ Սարդարաբադ հուշահամալիրի ազգագրական թանգարանի Արամ Մանուկյանին նվիրված բաժանմունքի մեջ։ Գիսանտրիին հեղինակն է Թորոնտո հայ Դիար Հակոբ Ջամբազյան, որն վիրաձ է այս գործը թանգարանին։ Գեցե հայ ժողովուրդը, որ Նարամ Մանուկյանն է ծնում, այժմ եւ միշտ, որպիսի Հայաստանի Հանրապետության պետական այրերը կարողանան ուղիղ նայել Արամի աչքերի մեջ։ Խորին հարգանք եւ խոնարհում Արամ Մանուկյանի, նրա գործի եւ հիշատակի աչքով։ Ժամանակը հասած է մեկ մարդու վեր համախմբվելու ամբողջական եւ անգախ հայրենիքի գաղապարին շուրջ, ի խնդիր հայրենիքի զորացման ու հայկական բոլոր բռնակրավյալ հողերու ազատագրման։ Մենք դիտնենք մեր անհատական հաշիվները, մեր ժողովրդի միասնական ոգին ու հարադևելու պայքարի աննկուն կամքը, հրաշքներ գրնան գործել, ինչպես որ գործեցին Ղարաքիլիսեի, Պաշաբարանի, Սարդարաբադի, Ղարաբաղի ու Հայաստանի սահմաններուն վրա ամենուրեք։ Արամը միավորող էր եւ ճշնամի ամեն տեսակի պարակտումների։ Այսօր Արամի եւ նրա ժամանակի այս դասերը առավել քան այժմիական են մեզ համար, որպեսզի թույլ չտանք աններելի սխալներ, որպեսի պատմական օրենք ճակատագրական հանգրվանում
ունակ լինենք համախմբելու ազգային ողջ ներուժը եւ համազգային ճիքով հաղթահարելու այսօրվա եւ վաղվա մարտահրավերները։ Փառք ու պատիվ պայքարի մեծ սրբագործված եւ պայքարի ունակ մեր բոլոր սերունդներին, մեր բոլոր հերոսներին։ Քաշապատ ցարցիացես դեսելու իսով կփակեք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր ծանոթություններուն կամ նվիրատվության համար կրնակ թիմել հետևյալ եջնամագի հասցեին։ Ստեսություն։